քննարկվել է համագործակցության ողջ օրակարգը վարչապետ Փաշինյանն ու Գերմանիայի կանցլերը հանդիպումից առաջ հանդես են եկել համատեղ հայտարարությամբ։ Մարդու իրավունքներին և դատական բարեփոխումներին առնչվող հարցերը քննարկման առաջ նախագահ Սարգսյանը ընդունել է մարդու իրավունքների պաշտպանին։ Օրակարգը սպառված է խորհրդարան այսօր ավարտել է լիագում արմիստի աշխատանքները։ Սիրիայի խորհրդարանը ճանաչել է հայոց ցեղասպանության փաստը բացառիկ հարցազրույց Հայաստանում Սիրիայի արտակարգ և լիազոր դեսպանի հետ։ Փոխել ոստիկանի կերպարը ոստիկանության բարեփոխումների ռազմավարության նախագիծը քննարկման առարկա։ Ոչ ատելության քարոշչությանը ռեժիսոր Ռուբեն Բաբայանը և ինֆորմացիայի ազատության կենտրոնի ղեկավար Շուշան Դոյդոյանը թեման քննարկել են հեռանկարի տաղավարում։ Կառավարությունը աջակցություն կտրամադրի ընտրություններին 3%+ ձայներ հավաքած կուսակցություններին և դաշինքներին։ Ինչով է պայմանավորված հավի ձվի գնի կտրուկ անկումը, տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի ղեկավարը Շանթնյուզի տաղավարում ներկայացրել է հանձնաժողովի մոտեցումը։ Վերջին մեկ օրում հիվանդությունը 254 մարդու կյանք է խլել, կորոնավիրուսի վարակակիրների թիվը աշխարհում անցել է 60,000-ը։ Միացյալ Նահանգները պատժամիջոցներ է սահմանել ռուսական, չինական, իրաքյան և թուրքական ընկերությունների նկատմամբ, պատճառը Իրանը, Հյուսիսային Կորեան և Սիրիան է։Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնի հիմնական թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան աշխատանքային այցով Գերմանիայում են այսօր հանդիպումներ է ունեցել Բունդեսթագի նախագահ Շոյբլե և կանցլեր Մերկելի հետ, մանրամասները Քրիստինե Ալագուլյանի տեսանյութում։ Ասում են Գերմանիան առաջինն էր, որ անցում կատարեց ամառային ժամանակի։ Դա տեղի ունեցավ առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, հաշվարկով, որ հնարավոր լինի խնայել էլեկտրաէներգիան։ Ընդհանրապես հաշվարկի, ժամանակի և արդյունավետության մասին գերմանական պատկերացումները օրինակ դարձան շատերի համար։ Թերևս նաև դա էր պատճառը, որ հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Գերմանիան կարողացավ արագ ոտքի կանգնել և դառնալ Եվրոպայի ամենահզոր տնտեսություն և արդյունավետ կառավարում ունեցող երկրներից մեկը և համագործակցություն ծավալել տարբեր երկրների հետ։ Հայաստանի հետ Գերմանիայի հարաբերությունները բազմաշերտ են, դրանք ծավալվում են թե երկողմ, թե նաև միջազգային համագործակցության ձևաչափում, ուստի Հայաստան-Գերմանիա շփումների շրջանակը բավական ընդգրկուն է։ Հայ-գերմանական հարցերի օրակարգը նախ վարչապետ Փաշինյանը քննարկում է Գերմանիայի Բունդեսթագի նախագահ Վոլֆգանգ Շոյբլեի հետ։ Բունդեսթագի ղեկավարը հայտնում է, որ Գերմանիան արդեն վավերացրել է Հայաստան-Եվրամիություն համաձայնագիրը։ Վարչապետն էլ կարևորում է ԵԱՏՄ-Եվրամիություն համագործակցության բանաձևերի որոնումը։ Զրույցի մի հատվածն էլ վերաբերում է Հայաստանում տեղի ունեցող փոփոխություններին, մասնավորապես սահմանադրության փոփոխությունների հանրաքվեին, և Բունդեսթագի պատգամավորներին վարչապետ Փաշինյանը որպես դիտորդ հրավիրում է Հայաստան։ Հայ-գերմանական օրակարգի առավել ընդգրկուն հարցերը վարչապետ Փաշինյանը քննարկում է Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի հետ։ Սա երկու տարվա ընթացքում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի երրորդ երկկողմ հանդիպումն է։ Առաջինը 2018-ի ամռանն էր, երբ Անգելա Մերկելը կանցլերի պաշտոնում մինչ այդ ծրագրված իր առաջին այցը կատարեց Հայաստան։ Վարչապետ Փաշինյանի նախորդ այցը 1 տարի առաջ էր։ Մինչ երկկողմ քննարկմանը անցնելը Հայաստանի վարչապետն ու Գերմանիայի կանցլերը լրատվամիջոցների առջև նախ անդրադառնում են նրան, թե ինչի է հնարավոր եղել հասնել այս ժամանակահատվածում և ինչ կարող է քննարկվել հայ-գերմանական հարաբերությունների օրակարգում։ Մեծապես ուրախ եմ, որ այսօր նորից կարող եմ Հայաստանի վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին Գերմանիայում ողջունել։ 2008 թվականից ի վեր հայ-գերմանական կապերն առավել ինտենսիվ են դարձել։ Մենք այսօր խոսելու ենք իհարկե մեր երկկողմ հարաբերությունների խորացման մասին։ Մեծ ուրախությամբ եմ ցանկանում արձանագրել, որ իմ պաշտոնավարումից ի վեր վերջին 1.5 տարվա ընթացքում տիկին կանցլերի հետ մենք հանդիպում ենք արդեն երրորդ անգամ։ Սա ինքնին խոսում փաստ է, ինչը վկայում է մեր հարաբերությունների բարձր մակարդակի մասին։ Գերմանիան Հայաստանի մտերիմ բարեկամն ու գործընկերն է, և մենք զգում ենք այդ բարեկամության ուժը և զգացական և գործնական առումներով։
Հայաստանն ու Գերմանիան հետաքրքրված են հատկապես տնտեսական զարգացման հնարավորությունների ընդլայնմամբ։ Դա էր պատճառը, որ դեռ 2018-ին Անգելա Մերկելը Հայաստան էր եկել գործարարների մի մեծ խմբի ուղեկցությամբ։ Այդ ոլորտում, սակայն, ակնկալիքներն ավելին են թե քանակական, թե որակական առումով։ Այս ընթացքում երկու կողմն էլ տնտեսական հարցում հատկապես որակական փոփոխություն է առանձնացնում։ Անուր արմամբ Գերմանիայի ցուցաբերած աջակցության համատեքստում կցանկանայի առանձնացնել գերմանական միջազգային համագործակցության ընկերակցության և գերմանական վերակառուցման բանկի գործունեությունը մեր երկրում։ Մեր հանդիպման զգալի մասը նվիրվելու ենք տնտեսական օրակարգին, որը վերջին 1.5 տարվա ընթացքում զգալի առաջընթաց է ապրել։ Այս համատեքստում կարևորում ենք հայ-գերմանական միջկառավարական հանձնաժողովի հերթական նիստի անցկացումը։ Ուրախ եմ, որ փետրվարի վերջին նախատեսվում է գերմանացի գործարարների պատվիրակության այցը Հայաստան, իսկ հոկտեմբերին գերմանական տնտեսական միության կողմից Հայաստան-Գերմանիա տնտեսական ֆորում 2020 համաժողովի անցկացումը։ Մենք մեծապես շահագրգռված ենք գերմանական ընկերությունների մուտքով Հայաստան։ Հայաստանայցից Մերկելի տպավորությունները դեռ թարմ են։ Հատկապես Հայաստանում նրան տպավորել էր Թումո այցը և դրանից հետո Մերկելը ցանկություն էր հայտնել, որ Գերմանիայում ևս նման մի կենտրոն բացվի։ Այս տարվա աշնանը Գերմանիան այդպիսի մի կենտրոն կունենա։ Ինչպես նշեցի, մեր հարաբերություններն արդեն ինտենսիվացել են, և վերջերս, երբ Հայաստանում էի եղած Թումո կենտրոնում, շատ էի ոգևորված, և վերջերս մեզ մոտ իհարկե ստորագրվեց համաձայնագիր Թումո կենտրոն ստեղծելու մասին։ Այս տարվա աշնանը մենք Բեռլինում կկարողանանք արդեն բացել մեր Թումո կենտրոնը։ Հայաստանն ու Գերմանիան համագործակցում են նաև անվտանգության և պաշտպանության, նաև ռազմական կրթության բնագավառում։ Հայ զինվորականները տարիների ընթացքում ուսումնական դասընթացներ են անցել գերմանական ռազմակրթական հաստատություններում։ Բացի այդ, գերմանական զինուժի հետ համատեղ Հայաստանը խաղաղապահ առաքելություն է իրականացնում Աֆղանստանում։ Անցյալ տարվա հոկտեմբեր ամսին մենք Շտուտգարտում ունեցել ենք նաև տնտեսական ֆորում, որը մի նոր ճյուղ է բացել գերմանա-հայկական հարաբերություններում։ Մենք շնորհակալություն ենք հայտնում նաև այն բանի համար, որ Հայաստանը շատ ինտենսիվ մեզ հետ համագործակցում է աֆղանստանյան մեր առաքելությունում։ Արտաքին քաղաքական հարցերի շրջանակում Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը անդրադառնում է նաև Հայաստանի և Ադրբեջանի հարաբերություններին։ Այս խնդրին Գերմանիան ծանոթ է նաև որպես ԵԱՀԿ անդամ երկիր։ Մենք պետք է երկար աշխատանք կատարենք կամ շատ խորը շունչ քաշենք, որպեսզի կարողանանք նաև ամենակարևոր հարցերից մեկի՝ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հարցում առաջընթաց ունենալ, որը և լինելու է այսօրվա մեր քննարկման թեման։ Նիկոլ Փաշինյանի այս այցը Գերմանիա տեղի է ունենում Հայաստանում քաղաքական ակտիվ տեղաշարժերի և սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի նախապատրաստությունների նախորեին, ուստի դրանց ևս անդրադառնում են քաղաքական լիդերները։ Կա այսպես կոչված խորհրդարանական ժողովրդավարություն, և ընտրություններ են տեղի ունեցել, և Հայաստանում ներկայումս տեղի են ունենում մեծ փոփոխություններ։ Մեծ փոփոխություններ են ակնկալվում նաև իրավական համակարգում, և մենք համոզված ենք, իհարկե դա այնքան էլ դյուրին գործընթաց չէ, բայց ցանկանում ենք ձեզ ամենայն հաջողություն ձեր այդ քայլերում։ Անգելա Մերկելի հետ այցն ավարտվում է, բայց հայ-գերմանական օրակարգը միայն սրանով չի սպառվում։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն, Բեռլին։ Նախագահ Արմեն Սարգսյանը այսօր ընդունել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին Արման Թաթույանը, խոսել է միջազգային կառույցների հետ համագործակցության մասին, զրուցակիցները անդրադարձել են նաև դատաիրավական համակարգի բարեփոխումներին մտքեր փոխանակել սահմանադրության առաջարկվող փոփոխությունների վերաբերյալ։ Ազգային ժողովում այսօր ավարտվել են Լիա Գումարնիստի աշխատանքները, հատուկ ընթացակարգով քննարկվել է առողջապահության նախարարության ներկայացրած հայտնի հակածխախոտային օրենքը երկրորդ ընթերցմամբ ընդունելու հարցը։ Խորհրդարանի ուշադրության կենտրոնում են եղել նաև քաղաքացիական ավիացիայի ոլորտի խնդիրները, իսկ հիմա ինչ օրակարգին անցնելը, ազգային ժողովը ընդունել է 3 քննարկված նախագծերը, իշխանական պատգամավորները թյուրիմացաբար կողմ են քվեարկել նաև Լուսավոր Հայաստան խմբակցության նախագծին։ Շնորհավորում ենք։ Ազգային ժողովն աշխատանքները սկսեց ըմբշամարտի Եվրոպայի չեմպիոններին շնորհավորելով, ընդմիջեց Սիրիայի խորհրդարանի կողմից հայոց ցեղասպանությունն ընդունելու մասին լուրով։ Այդ ընթացքում դրական զգացողությունները զուգակցվեցին խորհրդարանական թեժ քննարկումներով։ Դրանք սկսվեցին քվեարկությունների փուլից, երբ անսպասելիորեն ընդունվեց Լուսավոր Հայաստանի նախագիծը, որը 3 իշխանությունը բուրըն քննարկման էր արժանացրել։ Պարզվեց, հյուրընկալում է եղել։ Եղել է առաջարկ, որ 3 խմբակցությունները մեկական կամ թեկուզ երկուական մարդ նշանակեն, համատեղ մշակենք։ Սա այն պայմանավորվածությունը չի արտացոլում, որը հենց հիմա տեղի ունեցավ, քանի որ եթե հնարավորություն կա, պետք է խնդրեմ ձեզ նորից քվեարկենք։ Ես խնդրում եմ ալիքները չխառնել, ամեն ինչ առանց այդ էլ բավականին խառն է։
Նոր քվեարկություն տեղի ունեցավ, Միրզոյանն առաջարկեց մինչև երկրորդ ընթերցում ընդհանուր հայտարարի գալ։ Ազգային ժողովում էր քաղավիացիայի կոմիտեի նախագահը։ Տաթևիկ Ռևազյանը եկել էր ներկայացնելու Հորդանանի կառավարության հետ օթային հաղորդակցության համաձայնագիրը վավերացնելու մասին օրինագիծը։ Զեկուցելուց հետո ամբիոնից հեռացող պաշտոնյային Միրզոյանը հորդորեց. Սպասեք, հիմա ձեզ դաժան հարցեր կտանտիկին Ռևազյան։ Բազմաթիվ հարցերը ոչ թե նախագծին, այլ ավիացիայի ոլորտի տարբեր խնդիրներին էին վերաբերում։ Օրինակ Արցախի Հանրապետության օթանավակայանը աշխատելու է, Ռևազյանը նշեց, որ Ադրբեջանը փակել է օթային տարածքը, իսկ քաղավիացիայի կոմիտեն թռիչքների թույլտվության իրավունք չունի։ Մեծ մասին հետաքրքրում էր նաև ռումինական Տարոն Էյր ընկերության կողմից թռիչքները դադարեցնելու հարցը։ Դա իր ֆինանսական խնդիրների հետ է փոխկապված եւ որ ինքը իր ղեկավարությունը փոխել է արդեն 6 անգամ մի տարվա ընթացքում։ Այս ընկերությունները, որոնք տրադիցիոն մեր ավիափոխադրողներն են հանդեսանել Հայաստանի Հանրապետության համար, եթե լքեն շուկան, ով է դրա պատասխանատուն լինելու։ Ոչ մեկ։ Եթե ինքը դուրս է գալիս, նշանակում է մրցակցությունը չի դիմացել տեղը ավելի հարմար պայմաններով ընկերություն է եկել։ Որևէ տվյալ չկա, որ իրանք ուզում են շուկայից դուրս գան։ Դա հիմնավոր բան չի։ Նման դեպքերում ամենահուսալի միջոցը սեպական ավիափոխադրող ունենալն է, ինչու քաղավիացիայի կոմիտեն չի աշխատում այդ ուղղությամբ։ Մենք պատրաստ ենք ունենանք ավիաընկերություն, որը օրինակ դատարկ կաթռնելու։ Պատրաստ ենք որպես պետություն այդ ծախսը կրենք։ Եվ այդ գիշերային վիճակի մասին, այդ որ անտատ գիշերներն ենք թռնում, դա նորմալ է գնահատում։ Ավիաընկերությունը այդ հաշվարկները անում է, այսինքն ինքը նայում է տրանզիտ ուղևորը որտեղ է գնում եւ հարմարացնում է չվերթը, որ կարողանա ինչքան հնարավոր է կարճ ժամկետ ունենա ինքը օթանավակայանում։ Կներեք, դա իմ մտածումը չի։ Մի հատ խնդրեմ, դադարեցեք, պարոն Մելքոնյան։ Եկեք տեղափոխենք գեոգրաֆիան Հայաստանի, հա, հարցը կլուծվի։ Պաշտոնյա, որը քննադատություններին պատասխանում է արված աշխատանքով, Ռևազյանի աշխատանքը գովեցին իմ քայլականները։ Նույնը չէր վերաբերմունքը առողջապահության փոխնախարարի նկատմամբ, որը ազգային ժողովեր եկել հակածխախոտային հայտնի օրենքը երկրորդ ընթերցման ներկայացնելու։ Նորից խոսք գնաց օրենքի տնտեսական ու առողջապահական ռիսկերի մասին։ Չի կարող լինել արտադրատեսակ, որը ավելի մեղմ է հիվանդացնում։ Առողջապահության նախարարությունը օրենք է արտագրել Ավստրալիայից, որ տուփերը պետք է սպիտակեն։ Բայց հաշվի չի առել, որ Ավստրալիայում տեղական ընկերությունը չի գրավում շուկայի 50 և ավել տոկոս մասնաբաժինը։ Ծխախոտը բերաններս, ալկոհոլը ձերկերումս, մաղթում ենք մեր երեխաներին առողջություն և երկար տարիների կյանք, միևնույն ժամանակ վնասելով նրանց առողջությանը։ Ծխող և ծխելը թողնելուց հետո չծխող մարդու տարբերությունը հսկայական է։ Երևում է բոլոր ոլորտներում, սիրելի տղամարդիկ, բոլոր ոլորտներում։ Տիկին Նանուշյան, այսօր ձեր խոսքում նշեցիք, որ դուք սերտորեն համագործակցել եք պատգամավորների հետ։ Ուզում եմ հասկանալ մի քանի տասնյակ առաջարկություններից ո՞ր մեկն եք քննարկել ընդունել եւ ո՞ր պատգամավորինը։ Ամեն տարի հետաձգելով այս օրենքի նախագծի ընդունումը, մենք մեր վրա, դուք ձեր վրա պատասխանատվություն եք վերցնում այն բոլոր մահերի համար, որոնք որ առաջանում են ցխախոտային արտադրատեսակների օգտագործումից։ Հարցի քննարկման համար հատուկ ընթացակարգ էր սահմանվել, նախատեսվել էր 2 ժամ։ Օրակարգը սպառելուց հետո տեղի ունեցավ նախագծերի քվեարկություն։ Հակածխախոտային օրենքի քվեարկությունից առաջ իմ քայլը հայտարարեց, որ հաշվի առնելով նախագծում արկա խնդրահարույց հարցերը, ազատ է քվեարկելու։ Լուսավորը դեմ արտահայտվեց բարգավաճե կողմ, պայմանով, որ հետագայում վիճահարույց մասերը շտկելու հնարավորություն ստեղծվի։ Օրինագիծն ընդունվեց։ Վարդուհի Արզումանյան, Էդվարդ Մինասյան, Հորիզոն։ Ատելության քարոշչություն արգելող օրնակցի շուրջ այսօր հեռանկարի տաղավարում քննարկում է ծավալվել, մասնակցել են ռեժիսոր Ռուբեն Բաբայանև, ինֆորմացիայի ազատության կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար Շուշան Դոյդոյանը։ Դիտեք մի հատված քննարկումից ամբողջական տարբերակը, կարող եք դիտել shantnews.am կայքում։ Ես ասում եմ, դուք բոլորը դատվելու եք, հա, դուք ասենք երբևէ պաշտոն ունեցել եք, ենթադրենք, հա, ինչ որ մի պաշտոն ունեցել եք 10 տարի առաջ, դուք դատվելու եք, որովհետև դուք թալան չեք, դատելության խոսք է, թե՞
Ես պատասխանում եմ, ոչ։ Դուք սկզբից կլինի։ Սկզբից Ռոբենը թող պատասխան։ Եթե ես հավատացյալ մարդ եմ, ես ասեմ, անշուշտ մենք բոլորս դափելու ենք։ Ահա Դատաստանի օրը։ Դրանից հնարավոր չի։ Բայց թե այսպես կարևորս մի շատ կարևոր է, մի դատի, որպեսզի չդատվես, որտեղ երբ դու սկսում ես արտաբերել նման արտահայտություններ, ասում են իսկ դու ես, ինչ իրանքով, Верчо, верчо, датакан, хамакар, кстехтвался мяйн, мяйн, айн, бани, хамар, вот пизи мяйн, мяйн, айн, ираканасни, айт, датаваруцун, я ворощу, овейки, что весхал, хотя хаки, вот, айт, канар, тараси, бат, болор, депкирум, ворове, мекуришин. Այդ իրանքը տրված չէ։ Եվ սոցիալական կայքերում եւ համուլ։ Դուք կոպեկ կվերադարձնեք ժողովրդից թալանած փողերը։ Բայց մի մոռացեք, որ վերադարձնելուց ինձ մի մոռացեք։ Այո, Բացարձակապես աղերս չունի ատելության խոսքի հետ, ձեր նշած օրինակ եւ նմանատիպ շատ տարածված եւ շատ հաճախ օգտագործվող արտահայտությունները, ցավոք հիմնական քննարկումները գնում են հենց այն ուղղությամբ, որ սովորական վիրավորական ցնցող տհաճ արտահայտություններն այսօր արդեն ընկալվում են կամ ձևակերպվում են որպես ատելության խոս։ Սա խիստ վտանգավոր տեղ կարող է մեզ տանել, որովհետեւ եթե մենք գնանք ամեն վիրավորական արտահայտություն համարենք որպես, հա, ատելության խոսքի դրսևորում, իսկ ատելության խոսքը մենք քննարկում ենք, որ այո, պետք է քրեական պատասխանատվության ենթարկվի։ Հիմա պատկերացեք, որ ամեն նման արտահայտություն արտաբերողին կարող է սպառնալ, հա, 1-ից մինչև 3, ինչպես նախագիծն ասում, 1-ից մինչև 3 տարի ազատազրկում։ Սա ուղղակիորեն կարող է վտանգել ազատ արտահայտելու իրավունքի իրացումը։ Ընդհակառակը, ես գտնում եմ, որ մենք պետք է ավելի շատ եւ ավելի մեծ ժամանակ ու ռեսուրսներ ծախսենք մարդկանց բացատրելու, որ ազատ խոսքը, ազատ արտահայտվելու իրավունքը, դա միայն այսպես օդում կախված իրավունք չէ, այլ պատասխանատվությունը դիմացինի արժանապատվությունը հարգելու, դիմացինի անձնական կյանքը հարգելու, պատիվը հարգելու, դրանք մեկը մյուսի հետ են միայն ամբողջություն կազմում, իրավունքն ու պատասխանատվությունը կամ պարտականությունը, դրանք մեկ ամբողջություն են։ Այնպես որ այս ընկալումները կդառնան հանրաճանաչ, համընդհանուր ընկալված, հա, գաղափարներ, ես կարծում եմ, որ այստեղ ատելության խոսքին շատ փոքր հատված կմնա։ Սիրիայի խորհրդարանը այսօր միաձայն ընդունել է հայոց ցեղասպանությունը ճանաչող և դատապարտող բանաձևը։ Խորհրդարանը նաև դատապարտել է ցեղասպանությունը ժխտելու կամ դրա մասին պատմական ճշմարտությունը խեղաթյուրելու ցանկացած փորձ։ Սիրիայի խորհրդարանի խոսնակ Համուդա Սաբահը ասել է, որ 1.5 միլիոն հայերի սպանությունը մարդկության պատմության մեջ սև բիծ է, որը պետք է դատապարտել և ճանաչել դրա կրկնությունից խուսափելու համար։ Սիրիայի խորհրդարանի խոսնակը նաև նշել է, որ սիրիացի ժողովուրդը այժմ էլ բախվում է թուրքական թշնամանքի հետ, որը հիմնված է Օսմանյան դաժան գաղափարախոսության վրա։ Սիրիայի խորհրդարանի ընդունած որոշման մասին այսօր Սաքոարյանը զրուցել է Հայաստանում Սիրիայի արտակարգ և լիազոր դեսպան Մոհամեդ Հաջ Իբրահիմի հետ։ Դիտենք մի հատված զրույցից։ Մեր երկրի ազգային ժողովն այսօր միաձայն մի որոշում ընդունեց, որով ճանաչում և դատապարտում է 20-րդ տարի սկզբին Օսմանյան կայսրության իրականացրած հայոց ցեղասպանությունը։ Ուշագրավ էր, որ որոշումն ընդունվեց բաց քվեարկությամբ, ինչը նշանակում է, որ Սիրիայի ազգային ժողովում արդեն գոյություն ուներ համընդհանուր համաձայնություն բանաձևի շուրջ։ Մեր պետությունը գործնականում ընդունում էր ցեղասպանության փաստը, իսկ այսօր կատարվածը պարզապես օրենսդրական մակարդակի ճանաչում է, որն ամրագրում է Սիրիական պետության և ժողովրդի արդեն իսկ վաղուց առկա ճանաչումը։ Այդ որոշումը հաղթանակ է ոչ միայն հայերի, այլև ամբողջ մարդկության համար։ Մենք այն կարծիքին ենք, որ Սիրիական խորհրդարանի այս քայլը ճանապարհ կհարթի մասնավորապես արաբական և իսլամական տերությունների համար, որպեսզի նրանք էլ նույն ճանապարհով գնան։ Սիրիայի կատարած քայլը արդարության ու պատմական ճշմարտության հաստատման քայլ է։ Ոստիկանության բարեփոխումների ռազմավարության 2020-22 թվականների նախագիծը հանրային քննարկման է դրվել։ Ըստ նախագծի Հայաստանի ոստիկանությունը դառնալու է ներքին գործերի նախարարություն։ Այսօր այս թեմայով քննարկմանը ներկայացվել են ռազմավարության հիմնական դրույթները։
Անկախացման տարիներից Հայաստանում ոչ թե ոստիկանություն էր, այլ ներքին գործերի նախարարություն։ Միայն 2003 թվականից այն համապատասխան օրենքով վերակազմավորվեց ոստիկանության։ Արդարադատության նախարարության վերջերս ներկայացրած նախագծով առաջարկվում է կրկին ունենալ ներքին գործերի նախարարություն, միայն թե այլ գործառույթներով ու նշանակությամբ։ Ռազմավարության առաջնային դրույթներից է Պարեկային ծառայության և օպերատիվ կառավարման կենտրոնի ստեղծումը։ Պարեկի լիազորությունների շրջանակը լայն կլինի, հասարակական կարգի պահպանությունից, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովումից մինչև հետախուզվող անձանց հայտնաբերում։ Նա լինելու է քաղաքացուն համապատասխան ուղղորդողը, աջակցություն տրամադրողը և որոշակի իրավիճակներում նաև նախաքննության, քննության փուլերում համապատասխան մարմիններին կամ օղակներին աջակցություն տրամադրողը։ Ճանապարհային ոստիկանության պետի նախկին տեղակալ Իմքայելը խմբակցության անդամ Արմեն Խաչատրյանի խոսքով մինչ օրս սահմանազատված չեն ոստիկանի լիազորությունները։ Մի շարք դեպքերում նույն գործողությունները կարող էին դիտվել որպես պաշտոնական դիրքի չարաշահում, անհարկի քրեական պատասխանատվության հարցեր էին առաջանում ոստիկանների նկատմամբ։ Դա էլ ազդում էր ոստիկանության ծառայողների բարոյահոգեբանական վիճակի վրա։ Այս նախագիծը պատգամավորի խոսքով կտրուկ փոփոխություններ կբերի։ Արմեն Խաչատրյանն առանձնացրեց նաև ոստիկանությանը նախաքննություն իրականացնելու լիազորություն վերադարձնելու դրույթը։ Այն գործերով, որոնց համար հարմարադեպությունը, հրատապությունը շատ կարևոր է, այդ գործերով գուցե ոստիկանությունը ամբողջապես քննություն կիրականացնի և մինչև դատարան գործը կդանի։ Նախաքննություն իրականացնելու լիազորությունը ոստիկանությունից վերցվել էր 2014 թվականին, երբ ստեղծվել էր քնչական կոմիտեն։ Ամեն ինչ, որ արվում է ոստիկանության կողմից անմիջապես հանցագործությունից հետո և այնուհետև 10 օր հետո ժամանակահատվածում անցնում է քնչական կոմիտե, գրեթե գնում է նույնատիպ գործողություններ, և այս 10 օրվա հատվածը թույլ է տալիս նաև որոշակի տեսակ ինֆորմացիայի և այլ կարևոր հանգամանքների կորստի է տանում, ինչը որ ուղղակի խախտում է հանցագործությունների արդյունավետ բացահայտումը։ Մեր այն հարցին, թե արդյոք այս փոփոխությունները կարող են ի վերջո հանգեցնել քնչական կոմիտեի լուծարմանը, Հովսեփյանը միանշանակ պատասխան չտվեց։ Միայն նշեց, առայժմ աշխատում են միջազգային գործընկերների հետ, որպիսի հասկանան, որն է այն շեմը, որտեղ կարող է ավարտվել ոստիկանության ֆունկցիան և սկսվել քնչական կոմիտեինը։ Երկարաժամկետ տեսանկյունից մի գուցե քնչական կոմիտեի տեղափոխման հարց լինի, այսօր դեռևս չեն կարող ասել։ Նախագծով բարձր չափանիշներ կսահմանվեն ներքին գործերի նախարարության աշխատակիցների համար։ Հարցրինք, կդիմանան այդ պահանջներին, արդյոք գործընթացին կրճատումներ կհետևեն։ Լինելու են 3-ից 4 փուլ ընտրության, ովքեր կկարողանան անցնել այդ փուլերը, կհամապատասխանեն չափորոշիչներին և հետագայում կանցնեն նաև սահմանված 4-ից 6 ամսվա կտրվածքով շատ ինտենսիվ վերապատրաստումները, տվյալ մարդիկ կմտնեն համակարգ, այսինքն Պարեկային ծառայության։ Այն բոլորը, ովքեր չեն համապատասխանի, իրենք բնականաբար դուրս են մնալ։ Ոստիկանները, որոնք փայլուն գիտելիքներ ունեն, անգիր գիտեն օրենքները, տեխնիկական, բայց արձանագրվել է նրանց կողմից մարդու իրավունքների խախտումը։ Մեզ համար շատ տխուր կլիներ, եթե նրանցից որևէ մեկը համապատասխաներ այդ արժեքային չափանիշներին, հա։ Խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչն էլ հավանություն տվեց որոշ դրույթների, օրինակ այս մեկը, եթե նախագիծն օրենքի ուժ ստանա, ոստիկանության զորքերը կդառնան ազգային գվարդիա։ Ազգային գվարդիան դա կապող օղակ է բանակի և ոստիկանության միջև, այսինքն այն տեղերում, որտեղ պետք է կիրառել զինվորական կարգապահություն ունեցող, զինվորական հմտություններ ունեցող մարդկանց անհրաժեշտություն է զգացում, դու չես կարող կիրառել բանակը, բայց կարող ես կիրառել դրան փոխարինող միջանկյալ օղակը, այսինքն այդ սկզբունք ազգային գվարդիայի դա պետք է լինի, որ այնպիսի հրատապ իրավիճակ ստեղծի, որ պարտադիր պահանջի զինվորական միջամտություն, դա ոչ թե բանակի կողմից լինի, այլ ազգային գվարդիայի։ Բանախոսների խոսքով, այնինչ այսօր կա, բավարարում է խորհրդային հասարակարգի պահանջներին, առաջարկում են նոր ոստիկանի կերպարով նոր նախարարություն ստեղծել։ Գոհար Սարգսյան, Գորյուն Ղազարյան, Հորիզոն։ Քնչական կոմիտեից տեղեկացնում են, որ քրեական գործ է արուցվել 3:11:30 սահմաններում են զորամասի պապանության տեղամասի մարտական դիրքում, մարտական հերթապահության ընդգրկված պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Տիգրան Մանվելյանի մահվան դեպքի արդիվ։ Տիգրան Մանվելյանը գլխի շրջանում հրազենային վնասվածք էր ստացել և զինվորական հոսպիտալ տեղափոխվելու ճանապարհին մահացել։ Քրական գործ է հարուցվել նաև 3:13 սահմաններում են զորամասի պապանության տեղամասի մարտական դիրքում,
Մարտական հերթապահության ընդգրկված պաշտադիր ժամկետային զինծառայող կրտսեր սերժանտ Տիգրան Հուսիկի Մխոյանի մահվան դեպքի արդիվ, նա ևս գլխի շրջանում հրազենային վնասվածքեր ստացել և մահացել զինվորական հոսպիտալ տեղափոխվելու ճանապարհին։ Հռոմում ավարտվել է հունահռոմեական ոչիմշամարտի Եվրոպայի առաջնությունը, Հայաստանի հավաքականը փայլուն է հանդես եկել այստեղ, մեր ըմբիշները նվաճել են 2 ոսկե, 2 բրոնզե մեդալներ, արդեն 5-րդ անգամ Եվրոպայի չեմպիոն է դարձել Արթուր Ալեքսանյանը, Եվրոպայի չեմպիոն է դարձել նաև 60 կիլոգրամ քաշային Գևորգ Ղարիբյանը, Կարապետ Չալյանը, Կարեն Ասլանյանը բրոնզե մեդալներ են նվաճել, վաղը մրցապայքար դուրս կգան ազատ ոչային ըմբիշները։ Հասնենք եղանակ տեսությանը, Գագիկ վաղը տեղումները ըստ կանխատեսումների դադարելու են և ինչ կլինի հետո, որպես կանոն շատ հաճախ տեղումներին հաջորդում է սառը եղանակը, ջերմաստիճանի իջեցումը, ինչ կլինի վաղը։ Այո, արդյոք առավոտյան ժամերից տեղումները հանրապետությունում աստիճանաբար դադարեն, բայց դրան հաջորդող օրերին ջերմաստիճանի լուրջ անկում չի կանխատեսվում, մի փոքր չնչին 2-3 աստիճան 14-ի լույս 15-ի գիշերն է ջերմաստիճանը նվազում, բայց հետո անմիջապես ամսի 16-ից սկսած օդի ջերմաստիճանը նորից կտրուկ սկսում է բարձրանալ և արդեն կայուն բարձրացում ունենք, 16-ից հետո օրը 2-3 աստիճան օդի ջերմաստիճանը կայուն բարձրանալու է, որը պայմանավորված կլինի մեր երկիր շարունակաբար հարավ արևմուտքից ներթափանցող տաքոթային հոսանքներով։ Հարաճիկա գիշերվա ընթացքում սեպցովից մեր երկիր ներթափանցած ցիկլոնի ազդեցությունը դեռևս պահպանվելու է, ինչպես տեսնում եք արբանյակային լուսանկարի վրա, գիշերվա ընթացքում նրա անպամատության գոտին դեռևս կգտնվի մեր հանրապետության տարածքի վրա, դա նշանակում է, որ շրջանների մեծ մասում այսօր գիշերը ձյունը կշարունակվի։ Իսկ արդեն առավոտյան ժամերից սկսած այս պրոցեսը կտեղաշարժվի դեպի հարավարևելք և ցերեկային ժամերին շրջանների մեծ մասում սպասվում է առանձնատեղումների եղանակ, բացառություն կկազմի Սյունիքը և Արցախը, որտեղ ձյունը կշարունակվի մինչև կեսօր, իսկ կեսօրից հետո կդադարի նաև Սյունիքում և Արցախում։ Առաջիկա օրվա ընթացքում օդի ջերմաստիճանի էական տատանում չի կանխատեսվում։ Արցախում այս գիշեր և վաղը առավոտյան ժամերին առանձին հատվածներում տեղումները կշարունակվեն, կեսօրից հետո սպասվում է առանձնատեղումների եղանակ, գիշերը այստեղ -1-ից -3 աստիճան է, իսկ ցերեկը տաք է 7-ից մինչև 10 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Մինչև առավոտ տեղումներ են կանխատեսվում նաև Սյունիքի մարզում, ցերեկը սպասվում է տեղումների դադար։ Օդի ջերմաստիճանը հովտային գոտում գիշերը 1 աստիճան, սրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 9-ից 10 աստիճան տաքության, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը ընդամենը -3-ից -7 աստիճան է, ցերեկը 0-ից 5 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Փոյս ձորի մարզում գիշերը կտեղադյուն, իսկ առավոտյան ժամերից տեղումները կդադարեն։ Լեռնային բնակավայրերում գիշերը -10-11 է, ցերեկը -2-4, նախալեռներում գիշերը -5-6 աստիճան է, ցերեկը +3-4 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Գեղարքունիքում գիշերը ձյունը կշարունակվի, իսկ առավոտյան ժամերին այստեղ տեղումները կդադարեն, գիշերը 7-12 աստիճան է, ցերեկը 0-3 աստիճան ցուրտ է կանխատեսվում։ Գիշերը ձյուն կտեղան նաև Կոտայքի մարզում, լուսադեմից սկսած աստիճանաբար տեղումները կդադարեն, ցերեկը սպասվում է առանձնատեղումների եղանակ և եղանակի պարզեցում։ Լեռնային բնակավայրերում գիշերը -8-10 աստիճան է, ցերեկը -2, նախալեռներում գիշերը -5 աստիճան է, ցերեկը 2-3 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Արարատի մարզում առավոտյան ժամերից եղանակը կսկսի պարզել, գիշերը -3-4 աստիճան է, ցերեկը 4-5 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Հարմավիրում նույնպես վաղը առավոտյան ժամերից սպասվում է եղանակի պարզեցում, գիշերը 4-5 աստիճան է, իսկ ցերեկը +4-5 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Արագածոտնի մարզում առանձին հատվածներում գիշերային ժամերին ձյունը կշարունակվի, իսկ կեսօրից հետո ամբողջությամբ եղանակը կպարզի, տեղումները կդադարեն։ Լեռնային բնակավայրերում գիշերը -7-10 աստիճան է, ցերեկը 0-4, նախալեռներում գիշերը -3-4 աստիճան է, ցերեկը 4-5 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Տավուշում վաղը սպասվում է առանձնատեղումների եղանակ, գիշերային ժամերին -2 աստիճան, ցրտից 1 աստիճան տաքություն է, ցերեկը 5 աստիճան, նախալեռներում այս ցածրադիր հատվածներում ջերմաստիճանը կհասնի 8-ից 10 աստիճանի։ Լոռիում
նույնպես առաջիկա օրվա ընթացքում տեղումներ չունենք, գիշերը -5-ից -9 աստիճան է, ցերեկը +1-ից մինչև +4, Շիրակում օրը կանցնի առանց տեղումների, գիշերային ժամերին -8-ից -10 աստիճան է, ցերեկը 0-5. Երևանում ձյունը կշարունակվի մինչև առավոտ, առավոտյան ժամերից տեղումները կդադարեն, իսկ կեսօրից հետո էլ եղանակը կպարզի, գիշերը մայրաքաղաքում -3 -4 աստիճան է, ցերեկը բարձրադիր հատվածում +3 է, ցածրադիր հատվածում ջերմաստիճանը արեգակի արկայության պայմանավորված կհաստի մինչև +5 աստիճանի։ Շնորհակալություն Գագիկ, Շանթ եթերում լրատվությունը այսքաններ, մեր մյուս նորություններին կարող եք հետևել Շանթ Նյուզում, այն հասանել է Շանթ Դիջիթալ հավելվածում բաժանորդագրությամբ։ Այդ է ինչ թեմաներ ենք ներկայացնելու ձեր ուշադրությանը։ Վերջին մեկ օրում հիվանդությունը 254 մարդու կյանք է խլել, կորոնավիրուսի վարակակիրների թիվը աշխարհում անցել է 60,000-ը։ Միացյալ Նահանգները պատժամիջոցներ է սահմանել ռուսական, չինական, իրաքյան և թուրքական ընկերությունների նկատմամբ, պատճառը Իրանը, Հյուսիսային Կորեան և Սիրիան է։